Դուք երևի լսել եք այն արտահայտությունը, որ ամբողջ աշխարհը հայելի է։ Դա նշանակում է, որ այն, ինչ տեսնում եք այս կյանքում, ձեր արտացոլանքն է, և մարդիկ բացառություն չեն։ Մարդիկ, ովքեր գալիս են ձեր կյանք, հենց այնպես չէ։ Նրանք գալիս են, որպեսզի դուք աշխատեք ձեր սխալների վրա։ Երբ հանդիպում եք մարդու, ով ծնվել է ցանկացած ամսվա 2-ին, 11-ին, 20-ին և 29-ին, նշանակում է, որ ձեզ պակասում է զգացմունքայնությունն ու կարեկցանքը։ Դուք փակ և սառը մարդ եք, ով չի կարողանում արտահայտել իր զգացմունքները։ Պետք է սովորեք արտահայտվել, լինել ազնիվ ինքներդ ձեզ հետ, լինեք ավելի զգացմունքային, որն այդքան ձեզ պակասում է։ Եթե դուք հանդիպել եք մարդու, ով ծնվել է ցանկացած ամսվա 8-ին, 17-ին և 26-ին, նշանակում է, որ դուք ինչ-որ տեղ արդար չեք եղել, արդար օրենքի նկատմամբ, հարաբերություններում, ձեր մեջ շատ է պարտքի զգացումը, և դուք, ծառայելով ուրիշներին, առաջին հերթին անարդար եք վարվում ինքներդ ձեզ հետ։